Lice de zel tvista lute inchpes kareli e tshnamudem gervel hetakhosutyuna inch gortogutyunner piti partadir arats lini evani vor akhtanaki hasnen 44 օրյա պատերազմից հետո ոտքի կանգնելու համար օգտակար կլինեն լեգենդար հետախույզի մասին պատմությունները։ Գաղտնիքների տիրակալը նրա մասին է, ում անունը տալարկելված էր շուրջ 80 տարի։ Առաջին անգամ հայ ընթերցողի սեղանին գեղարվեստական վեպ է 20-րդ դարի ԽՍՀՄ պետանվտանգության հետախույզ գեներալ-մայոր Իվան Հովանես Աղայանցի մասին։ Մենք դպրոցում ինստիտուտում սովորել ենք ԽՍՀՄ-ի պատմությունից, այս մեծ համաշխարհային մակարդակի գործողությունների մասին, բայց չգիտենք, որ այդ մեծ համաշխարհային մակարդակի գործողությունը մի մարդի ձեռքի գործ է եղել, կոնկրետ Իվան Աղայանցի։ Հեղինակը, ռեզիդենտը, մենակը թակարդ բեսսելլերներով հայտնի Աշոտ Աղաբաբյանն է։ Գրքի գլխավոր խավոր ու հովանավորը Պարքև Սրբազանն է, որը ձեռագիր կարդացել է և ամեն ինչ արել, որ հնարավորինս շուտ տպագրվի։ Պարքև Սրբազանին հատկապես տպավորել է այն, որ Աղայանցը քահանայի որդի է եղել, ընտանիքի 7 երեխաներից 5-ը հետախույզ են դարձել։ Աղայանցի աշխարհի կյանքը այսուհին կողմ շրջած գործողությունների մասին գրքում շատ էջեր կան։ Տեսախցիկի առաջ հեղինակը մի փոքրիկ ավելի շուտ զավեշտալի դրվագ է վերապատմում։ Դեպքը պատահել է հեռավոր անցյալում, Ստալինի ելույթի ժամանակ։ Ռուզվելտը Չերչիլին երկտող է փոխանցել, նա էլ պատասխան է գրել թղթի հակառակ կողմին ու հետ ուղարկել։ Չերչիլը տվել է, օգնական տանում է, դա ուրեմն Ռուզվելտին, Ստալինը ելույթի պահին։ Ստալինի սիրտը կասկած է ընկել, թե այդ երկուսը իր մասին են չարախոսում, իր մոտ է կանչել հետախույզ Աղայանցին։ Դե հիմա քեզ մեկ ժամ ժամանակ, իշերա մեկին, գտիր այդ թուղթը։ 45 րոպեից Աղայանցը վերադարձել է թղթով։ Գրած է, սեր, ձեր շալվարի շղթան իջել է, իսկ սա պատասխանում է Չերչիլը, ոչինչ, ձեր արծիվը ի վիճակի չէ դուրս գալու։ Լարա Արաքելյան, Վաչեմատինյան, Հայլուշ։